Նարեկը Լայերտը Դավիթը եւս 4 զինծառայող մի քանի ամիս է ակտիվ պարապում են հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում։ Սովորում են գրաֆիկական ծրագրերի նախագծում, շուտով կպատրաստեն անիմացիոն հոլովակներ։ Հիվանդանոցը անթադ փնտրում ենք ինչ կարելի է սովորել, ինչ կարելի է նման բան, որ համ քեզ շատ տեղաշարժվելու խնդիր չլինի, համ էլ հիմա երևի թե դրա դառնա էլի կոպիտ ասած։ Ֆուտբոլ չեն խաղում, էլ 15 սովորել։ Որ ձեր համար գեղացիկ բնակարաններ սարքեն։ Նախագահի վերականգնողական կենտրոն այցելությունից հետո Եվրոստան նույն ընկերությունն առաջարկեց սովորել նոր հմտություններ։ Տղաները սիրով համաձայնեցին։ Արդեն հրավերը կա, մնում է մնացածը ես անեմ, այսինքն հասնեմ այն մակարդակին, որ կարենամ այդ աշխատանքը լիովին կատարեմ։ Տեսական դասաժամերն ավարտել են, հիմա գործնական աշխատանքների ժամանակն է։ Տղաները պատրաստվում են մեկնել ընկերության գրասենյակ, կծանոթանան գուցե եւ իրենց ապագա աշխատանքի յուրահատկություններին։ Ընկերության տնորենն ասում է, որ ծրագիրը նախնական է, հաջողության դեպքում կշարունակվի։ Մենք ամբողջությամբ արդեն այդ իրենց ձեռք բերած տեսական գիտելիքները պետք է ցույց տանք, ոնց է Եվրոստանույթում օգտագործվում։ Ինչ ենք ստանում այդ գիտելիքներով, ինչ արդյունքներ ենք ստանում, որից հետո եթե իրենց մոտ լինի ցանկություն, որոշներին մենք կվերցնենք մեզ մոտ աշխատանքի։ Հավաքվեցին եւ սկսվեց դասընթացները, որոնք բավական արդյունավետ են անցնում։ Անգամային տղաները, ովքեր դուրս գրվեցին հիվանդանոցից, շարունակում են իրենց ուսումը եւ փաստորեն արդեն անցնում են պրակտիկ հատվածին։ Վլադիմիր Տեր-Մարտիրոսյանը հայրենական արտադրությամբ զբաղվող ընկերություններին կոչ է անում աչքաթող չանել տղաներին, առավել եւս փորձ ու հատկապես գրաֆիկական աշխատանքի համար անհրաժեշտ դիտելիք ունեցողներին։ Հայկ Հովանեսյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։